Անգյուն գումարա ձերեք հեռուստանկերության եթերում լուրերի ուլիսի 18-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ, բարև ձեզ։ Այսօր ժամը 18:00-ին Նոր-Նորքի 5-րդ զանգվածի Սուրբ Սարգիսի եկեղեցում տեղի կունենա Հայաստանի կրթության և գիտության նախկին նախարար, Լեզվի պետական կոմիտեի նախկին նախագահ, ազգային ժողովի նախկին պատգամավոր, հայտնի հեռուստալրագրող և դասախոս Լորվա Ձոր հայրենակցական միության նախագահ, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սերգո Եեցյանի հոգեհանգստի արարողությունը։ Սերգո Եեցյանը ծնվել է 1957 թվականի հունիսի 11-ին Լոռու մարզի Թումանյանի շրջանի Ճոճկան գյուղում։ Դասավանդել է լրագրություն Երևանի պետական, հայ-ռուսական, Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարաններում։ Մասնագիտական 45 գրքերի հեղինակ և համահեղինակ է։ Հեռուստատեսության և մամուլի տեսությանը նվիրված մենագրությունների հեղինակ։ Գրքեր է գրել նաև նվիրված հայ բարերարների գործունեությանը, բարեկամ երկրների արվեստին ու գրականությանը։ Հայտնի է նաև որպես հեռուստալրագրող, վարել է կարծիք հեղինակային հաղորդաշարը։ Փողոցի սովորական մարդուն, ինչպես դուք եք հիմա գնում ցանկացած մարդու կանգնածում նկարում, բերում եթեր, Սերգո Եեցյանը առաջին էր հայկական հեռուստատեսություն, սովորական մարդուն, որ բերեց հեռուստատեսություն, կոչում էր, առաջարկում է հեռուստատեսությունը։ Տեսախցիկները, դալիճները լցնում էին, ասենք 500 մարդ, և Սերգո Եեցյանը մոտենում էր մարդկանց, ու դա ուղիղ հեռարձակում էր։ Ուղիղ հեռարձակում այդ մարդիկ ինչ մտածում էին, դա էլ ասում էին, դա հնարավոր չէր խմբագրել, կտրել կամ ինչ-որ մի բան անել։ Տեսանյութն ամբողջությամբ դիտեցեք լուրերի թողարկումից անմիջապես հետո։ Լուրեր Արցախից Արցախի նախագահը միացել է վերածննդի հրապարակում նստածույց իրականացնողներին, միջազգային դերակատարների ուշադրությունը հրավիրելով Արցախում իրավիճակի վրա։ Մենք լսել ենք միայն բարի խոսքեր, սակայն կոչերի գործնական կատարում այդպես էլ չտեսանք։ Կոչից կոչ վիճակն ավելի բարդացել է, իսկ Ադրբեջանն ավելի սանձարձակ է դարձել, ինչը նշանակում է միջազգային իրավակարգի հոգեվարքը։ Այս մասին ուղերձում նշեց նախագահ Արայիկ Հարությունյանը, նա նշեց, ներկայում ունեն սննդի, վառելիքի, դեղորայքի, հիգիենայի և այլ առաջին հարաշտության պարագաների իսկություն, գյուղատնտեսական աշխատանքների կասեցում, բաժանված ընտանիքներ, թերսնված հղիներ։ Հարությունյանը նշեց, բազմաթիվ միջոցներ են ձեռնարկվել ապահովելու համար պատշաճ դիմադրություն, այդ ջանքերի շնորհիվ են կարողացել դիմակայել շրջափակման ծանր մարտահրավերներին։ Հաշվե առնելով վերահասաղետը, որոշել եմ դիմել ծայրահեղ մեթոդի, այս պահից միանալ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում բազմաթիվ քաղաքացիների մեկնարկած նստացույցին, ասաց նա, նշելով, որ այս կերպ նպատակ ունի որոշում կայացնողներին մղելու ակտիվ ու անհապաղ գործողությունների։ Հարությունյանը նաև հույս հայտնեց, որ միջազգային դերակատարները զերծ կմնան Ադրբեջանի ագրեսիվ ու հանցավոր գործողությունները խրախուսելուց, եթե մեկ շաբաթվա ընթացքում Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա կայուն հուն և չբարելավվի, Հարությունյանը նշեց, դիմելու են ավելի կոշտ գործողությունների։ Եթե մեկ շաբաթվա ընթացքում միջազգային միջամտությամբ Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ կայուն ու բնականոն հուն, ապա դրանից հետո մենք դիմելու ենք ավելի կոշտ գործողությունների և Արցախում և դրանից դուրս։ Պահը օրհասական է, Աստված պահապան Արցախին և ուժ ու կորով մեր ժողովրդին։ Ռուս խաղաղապահների հրամանատարի խոստումը արցախցիներին, Ստեփանակերտը վառել է կարմիր լույսը։ Բացել կյանքի ճանապարհը։ Հազարավոր արցախցիներ են Ստեփանակերտի վերածննդի հրապարակ գնացել, որ աշխարհին ասեն, ձեր անտարբերությունը սպառնում է մեր գոյությանը։ Այնինչ այսօր տեղի է ունենում մեր շուրջը, ոչ այլին չէ, եթե ոչ բռնի հպատակեցում։ Հայրենիքի համար կյանքը չխնայած հայորդիների հիշատակի լրության ժոպեից հետո։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Տերունական աղոթք է կարդացել Տեր Ներսես Քահանա Ասրյանը, ապա դիմել հայերին Արցախում, Հայաստանում, Սփյուռքում։ Սուրբ Գիրքը ասում է, որ ամեն ինչ ունի իր ժամանակը։ Այսօր ժամանակն է վերջապես, որ բոլորս հասկանանք այս իրողությունը։ Հովապետը զգուշացրել է, եթե այսօր չհամախմբվենք, վաղը Արցախի անունը միայն խանութների վրա կտեսնենք, ինչպես Մուշի, Անիի, Խարբերթի կորուստներից հետո է եղել։ Թշնամու համար բացարձակապես նշանակություն չունի մեր քաղաքական նախասիրությունները, կուսակցական պատկանելությունը, կրոնական դավանական հայացքները, ընդհանրապես ոչ մի բան նշանակություն չունի։ Մեզ ցանկանում են վերացնել որպես տեսակ և բռնազավթել մեր հայրենիքը, իսկ մեր մնացորդը լավագույն դեպքում պիտի վերածվի աշխարհով մեկ սփռված նորորյա գնչուների, զուրկ արմատներից, հայրենիքից և ազգային արժանապատվությունից։ S-O-S
ես։ Օգնության կոչնակ են հնչեցրել արցախցիները, դիմելով միջազգային հանրությանը իրենց հասկանալի լեզուներով։ Another irreversible crime against humanity by Azerbaijan. Ethnic cleansing of the indigenous Armenian people of Artsakh. Вот уже 7 месяцев Азербайджан держит Арцах и его 120 тысяч жителей. Ադրբեջանը 215 օր շրջափակման 30 օր լիակատար բլոկադայի մեջ է պահում Արցախը։ Կոչերը բավարար չեն, գործողությունների դուրս եկած Արցախը գործունքայլեր է ակնկալում արևմուտքից ռուս խաղաղապահներից։ Մտահոգված ենք, խիստ մտահոգված ենք, խորապես մտահոգված ենք, կոչ ենք անում եւ նմանատիպ այլ հայտարարություններ։ Բավ է, հերիք է։ Մինչ դուք մեր կապարանոց մտահոգություններ եք հայտնում, 120 000 մարդ մատնվում է անմարդկային զրկանքների։ Իլյուզիա է, թե Արցախի հայերը կարող են ապրել Ադրբեջանի կազմում։ Արցախի ՄԻՊ-ը միջազգային գործընկերներին զգուշացրել է, եթե աշխարհը պատրանքներով տարված համարում է, թե Ադրբեջանը մարդասեր է, թող նայի Արցախին, հայկական երկրորդ հանրապետությունում թերսնված հղի կանայք, ծերեր ու երեխաներ կան։ Մարդու իրավունքներ ասում եք։ Ուրեմն ասեք ինձ, ես ինչպես նայեմ այս ժողովրդի աչքերին եւ ասեմ, որ իրենք էլ ունեն իրավունքներ։ Ես ինչպես նայեմ թերսնուցման մեջ գտնվող հղի կնոջ աչքերին, որի երեխան կարող է արատներով ծնվել։ Ես ինչպես նայեմ այն մայրերի աչքերին, որոնց օրվա ամենամեծ երազանքը իրենց երեխայի համար մի բուռ միրգ կամ քաստրավենիք հայթայթելն է։ Ես ինչպես նայեմ հերթերում կանգնած հազարավոր մարդկանց աչքերին, որոնք ժամերով հերթ են կանգնում մի բուռ շաքարավազ կամ ձետ ստանալու համար։ Ես ինչպես նայեմ 20,000 տարեցների աչքերին, որոնք օրվա հնապազորյա հացը հայթայթելու համար անմարդկային դժվարությունների միջով են անցնում։ Եվ վերջապես ես ինչպես նայեմ այս հողակտորի համար իր ամենաթանկը տված, զոհված մոր աչքերին, որը ահաբեկված հայացքով նայում է ինձ վախենալով, որ կկործնի իրեն մնացած վերջին սրբությունը, զավակի գերեզմանը։ Արդեն 1 ամիս է լիակատար շրջափակված Արցախն ապրում է բացառապես ներքին ռեսուրսների հաշվին, ամբիոնից ասել է Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Հարց եմ ուզում ուղղել միջազգային հանրությանը, Հայաստանի Հանրապետությանն ու Ռուսաստանի Դաշնությանը։ Ձեզ ի՞նչ է անհրաժեշտ։ Ինչին եք դուք սպասում։ Ուզում եք այս հրապարակում ամեն օր մենք մարդկանց դիակներ ունենանք, որ արձագանքեք։ Ուզում եք օրեր առաջ մեր երկու մանկահասակների մահվան դեպքի կրկնություններ, որ խելքի գաք։ Եվ ես ձեզ ձեր բոլորի անունից ասում եմ, բավական է։ Արդեն երրորդ տարին է Արցախցին համբերատար կրում է ամենատարբեր բնույթի տառապանքներ։ Ներսիսյանը նկատել է, միջազգային հանրությունը պայքարում է Արցախի հարցով բանակցությունների համար, բայց ոչ Արցախը ցեղասպանության սպառնալիքից փրկելու նպատակով։ Մենք 3 տարի է ուշի ուշով հետևում ենք աշխարհի այս կամ այն կետում կազմակերպող հանդիպումների արդյունքներին, հետևում ենք, թե ինչպես են միմյանցից խլում այս կամ այն քննարկման հարթակը, նախաձեռնությունների պայքար տանում, միջնորդական ջանքերի մարտեր վարում։ Հետևում ենք, բայց ոչ արդյունքն ենք տեսնում, ոչ ազդեցությունն ենք զգում։ Իսկ երբ այդ հանդիպումներում հանկարծ առաջանում են տարաձայնություններ, անհամաձայնություններ եւ հարկ է լինում որևէ մեկի վրա ճնշում գործադրել, ապա մուրճի ողջ հարվածը իջնում է Արցախցու գլխին։ Կարմիր խաչը միակ միջազգային կառույցն է, որ գրասենյակ ունի Ստեփանակերտում։ Երթով այնտեղ են գնացել հանրահավաքի մասնակիցները, խնդրել Կարմիր խաչի աշխատակիցներին չտրվել սադրանքներին։ Մենք այստեղ ենք, որպեսզի խնդրենք դրանց չկոտրվել ճնշման տակ։ Բարեխղճորեն կատարեք ձեր պարտականությունները։ Մեր երեխաներն ու հղիները թերսնված են։ Ու այս ամենի ֆոնին մենք տեսնում ենք, թե ինչպես են ամեն օր ուղաթիռներով իրենց համար սնունդ պատակարարում նրանք, ովքեր կոչված են մեզ պաշտպանելու։ Կարմիր խաչից հետո ռուս խաղաղապահների տեղակայման վայր են գնացել։ Վերածննդի հրապարակում միայն Ստեփանակերտի բնակիչներն էին։ Վառելիքի բացակայության պատճառով շրջաններից մարդիկ չէին կարողացել վաղարավոտյան հասնել Արցախի մայրաքաղաք։ Ասկերյանի բնակիչները Ստեփանակերտի օթակայանի տարածքում են միացել երթի մասնակիցներին։ Սիրելի ժողովուրդ, երկարատև քննարկում ունեցանք։ Արցախի պետնախարարը հանդիպել է խաղաղապահ զորակազմի հրամանատար Ալեքսանդր Լենցովի հետ։ Ներսիսյանը փոխանցել է արցախցիների պահանջները։
Moskvan ընդունում է, որ խախտվել է նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության Լաչինի Միչանսկին վերաբերող դրույթը։ Ըստ Ներսիսյանի, ասել է Լենցովը, նա խոստացել է իրավիճակի մասին ավելի հաճախ զեկուցել Մոսկվա։ Այսուհետ, հաշվի առնելով նաև մեր ժողովրդի պահանջը, հիմնավոր պահանջը եւ մեր հետագա բոլոր քայլերը, պարտավորվել են ամենօրյա, ամենժամյա ռեժիմով տեղեկությունը փոխանցել Ռուսաստանի Դաշնություն, որ ռուս խաղապահները չմոռանան պարտավորությունների մասին։ Ասկերանի բնակիչները մնացել են Ստեփանակերտի օդակայանում, վրաններ են տեղադրել ռուս խաղապահների տեղակայման վայրի մոտ։ Կարմիր լույսը վառած են պահելու նաև Ստեփանակերտում։ Ստեփանակերտցիներն էլ վերածննդի հրապարակում են վրաններ տեղադրել։ Թերեզա Կադայևչյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում այսօրվանից կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող գրեթե ոչ մի ավտոբուս չի գործի։ Վառելիքի գերսղության պայմաններում տարածքային կառավարման նախարարությունը պարբերաբար հաշվարկներ է իրականացնում, և եթե մինչև հիմա հնարավոր էր պահպանել երթուղին, որոշակի սահմանափակումներով հուլիսի 18-ից ստիպված կլինենք կրճատել մայրաքաղաքի երթուղին բացառությամբ նոր արեշ թաղամասին սպասարկող երթուղիների։ Արցախի հանրային հեռուստաընկերության հետ զրույցում ասել է նախարարի առաջին տեղակալ Վլադիմիր Հարությունյանը, եթե առաջիկայում իրավիճակը չշտկվի, փոփոխություններ կլինեն նաև այլ քաղաքների երթուղիներում։ Հանրային տրանսպորտի ոլորտում իրավիճակը ծայրահեղ է։ Հուլիսի 18-ից մայրաքաղաքում հանրային տրանսպորտը կգործի խիստ սահմանափակ ռեժիմով, նախքան շրջափակումն ունեցածի ծավալի ընդամենը 2.4%-ի չափով։ Ստեփանակերտում կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող գրեթե բոլոր ավտոբուսները չեն աշխատի։ Արցախի շրջափակման պայմանավորված վարելիքի գերսողության պայմաններում տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության մասնագետների կողմից համապատասխան աշխարհակների պարբերաբար իրականացվում և տվյալ պահի դրությամբ, եթե մինչ օրս հնարավորություն է եղել որոշ չափով պահպանել երթուղիների քանակը սահմանափակ կրճատումներով, սակայն հունիսի 18-ից ստիպված կլինենք անդրադառնանք ավելի սուղ պայմանների, ինչի ենթադրում է Ստեփանակերտ մայրաքաղաքի ավտոտրանսպորտի կրճատումը, բացառություն կկազմեն միայն նոր արեշ թաղամասի և աջապնյակ թաղամասի սպասարկող երթուղիները։ Նոր արեշ երթուղու սպասարկումը կիրականացվի 15 համարի երթուղայինով ժամը 8-ից 19-ը, աջապնյակ թաղամասի սպասարկումը կիրականացվի 10 համարի երթուղայինով ժամը 7:45-ին, 8:20-ին, 14:15-ին, 17:30-ին և 19-ին։ Իրավիճակի վատթարացման դեպքում հարցական կլինի նաև այս երթուղիների սպասարկումը։ Նախկինում գործակող երթուղիները ևս կշարունակեն պահպանել նախկին ռեժիմով, սակայն եթե իրավիճակը մոտ ժամանակներից չբարելավի, սրանք ևս ենթակա կլինեն փոփոխության, հաշվի առնելով երկապաշարները, ավտոտրանսպորտի քանակական և որակական վիճակը։ Արցախում միջամայնքային երթուղիները շարունակելու են սպասարկվել դեռևս գործող չվածուցակով, սակայն վառելիքի սուղ պաշարը հաշվի առնելով այդ երթուղիների աշխատանքն էլ երկար չի շարունակվի։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։ Հրապարակ թերթգրում է 3 դատարանը չբավարարեց Վիտալի Բալասանյանի կալանավորման միջնորդությունը, ավելի վաղազատ էին արձակվել նաև մյուս սրբակալվածները, որդին և եղբայրը։ Իհարկե մեղադրանքները տարբեր էին, որդուն մեղադրում են 75 միլիոն դրամ պետական վարկը ոչ նպատակային օգտագործելու համար, իսկ Բալասանյանի 336-րդ հոդվածի առաջին մասով իշխանության ներկայացուցիչ նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքի համար։ Հիշեցնենք, որ նա իր տուն հուզարկության եկած անձանցից պահանջել էր ասել, թե ինչ են փնտրում, և ցույց տալ դատարանի որոշումը հուզարկության մասին, ԱԱՑ աշխատակիցները հրաժարվել էին և նա դիմադրություն էր ցույց տվել, դրան հաջորդել էր ուժի կիարման Բալասանյանին բերման ենթարկելը։ Հավանաբար հանրային աղմուկը մեծ էր և Արցախի իրավապահ մարմինները խուսափեցին իրավիճակը լարելուց, սակայն մեզ հասած տեղեկություններով Արցախում մի քանի օր քննարկել են խուզարկության կադրերը հրապարակելու հարցը, անկան լուրեր են շրջանառվում, թե ԱԱՑ-ականներն առնվազն տուշոնկա 2 տեսարաններ են հայտնաբերել Բալասանյանի տանը, սակայն ձեռնպահ են մնացել դրանք հրապարակայնացնելուց։ Կրթական թեմա այսօր Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունում տեղի ունեցել հանրապետական ընդունող հանձնաժողովի նիստը։ Նիստին մասնակցել են բուհերի ռեկտորներ, գնահատման և թեստավորման կենտրոնի ներկայացուցիչներ։ Նիստի ընթացքում քննարկվել են ընդունելության քննություններին առնչվող այլ հարցեր։
Այսպես բուհերին տրամադրված 2128 անվճար տեղերից համալրվել է 1778-ը, իսկ 15984 վճարովի տեղերից 7220-ը։ Քննական գործընթացը բավական հանգիստ է անցել, դրա մասին է փաստում բողոքարկումների սակավությունը։ Ընդհանուր առմամբ 252 բողոքարկում, որից ավելի քան 180-ը վերաբերել է ընթացակարգային տեխնիկական հարցերին։ 15 հոգու պարագայում ընդնող հանձնաժողովի որոշմամբ գնահատականի փոփոխություն է տեղի ունեցել։ ԿԳՄՍ նախարարն առաջարկել է քննարկել բուհերին հատկացվող տեղերի ընդհանուր մոտեցումը վերանայելու հարցը, բուհին տալով ավելի մեծ ազատություն վճարովի տեղերն օգտագործելու առումով։ Ժան Անդրեասյանի դիտարկմամբ պետությունը պետք է վերահսկի միայն բյուջետային միջոցներից ֆինանսավորվող տեղերը, բուհին վերահպահելով գործունեության ազատություն ակադեմիական ազատության շրջանակում։ Բուհերի ռեկտորների հետ հանդիպման ընթացքում Ժան Անդրեասյանն անդրադարձ է կատարել նաև նոր կազմավորվող բարձրագույն կրթության և գիտության կոմիտեին, ակադեմիական քաղաքի ծրագրին։ Քննարկման ընթացքում անդրադարձ է եղել նաև Հայաստանի Հանրապետության պետական բուհերի խոշորացման և գիտահետազոտական կազմակերպությունների հետ միավորման գործընթացի կարևորելով ոլորտի ներկայացուցիչների մասնակցությունը, հայեցակարգի մշակմանը։ Մարզային դուրեր, օրեր առաջ Լոռու մարզպետը բնակարանների գնման վկայագրեր է հանձնել Ադրբեջանի տեղահանված հերթական ընտանիքներին։ Մարզի Սպիտակ համայնքում բնակվող 1 և Աղթալա համայնքում 3 ընտանիքների համար վկայագրերի տրամադրման դրական եզրակացությունը հաստատվել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության միգրացիայի քաղաքացիական ծառայության պետի համապատասխան հրամանով։ Մարզպետ Արամ Խաչատրյանը 1 սենյականոց բնակարանի ձերբերման նպատակով վկայագիր հանձնեց Սպիտակում բնակվող Ռելա Բալայանին։ Աղթալայում բնակվող քաղաքացիներին բնակարանների գնման վկայագրերը կհանձնվեն առաջիկա օրերին։ Տեղափոխվենք Տավուշ։ Կոթի գյուղը շուտով մանկական պուրակ ունենա և յուրաքանչյուր տարվա վարդավառին նախորդող օրը կնշվի որպես Կոթի օր։ Մանկական պուրակի բացման հանդիսավոր արարողությունը նախատեսվում է հուլիսի 22-ին։ Կոթի մանկական այգին կառուցվել է բարերարների ջանքերով, միջոցառման սկզբում իրենց գեղեցիկ երաշտական և պարային համարներով հանդես կգան Կոթիի շնորհաշատի երիտասարդները, ելույթ կունենան նաև հայտնի երգիչներ։ Միջոցառումն ուղեկցվելու է ցուցահանդես վաճառքներով հյուրասիրությամբ, իսկ երեկոյան ավանդական դարձած խարույկ և հրավառություն կլինի։ Շառնակում ենք թողարկումը, տեղական լուրեր։ Փամբակ խոշորացված համայնքը ներառում է 15 բնակավայր, Վահագնին խոշորներից է։ Գյուղը Վանաձոր Ալավերդի մայրուղու ձախ կողմում է, Վանաձորից մոտ 20 կիլոմետր հեռավորության վրա։ Մարզկենտրոնին մոտ գտնվել է գյուղի առավելություններից է արտադրանքի իրացման առումով։ Վերջին տարիների գյուղի գլխավոր ձեռբերումն այստեղ համարում են վարելահողերի մշակությանն անցնելը։ 2 տասնամյակ ու ավելի Վահագնիի վարելահողերն անմշակ են եղել, գյուղացիներով հավաքվել, կոոպերատիվ են ստեղծել, դոնոր կազմակերպությունների աջակցությամբ կոմբայն ձեռք բերել։ Նոր կոմբայն ամենօր 10 ու ավելի հեկտարից հունձ է անում, աշխատում է անխափան ու առանց կորուստների։ Գյուղի 250 հեկտար վարելահողերի կեսն արդեն մշակվում է, դրան նախ պետական աջակցության ծրագրերն են նպաստել, հետո էլ սարտանող ճանապարհների բարեկարգումը, որից հետո վարելահողերն այլևս որպես խոթարքներ չեն օգտագործվում։ Օրինակ նախկինում եղել է 30 հեկտար, այս տարի արդեն ունենք 70 հեկտար միայն պետական աջակցության ծրագրով ծորենի, աշնանացան ծորենի դաշտեր, բայց ընդհանուր առմամբ 120 հեկտար ցանկատարություններ ունենք և կերային մշակաբույսեր և ծորեն, աշնանացան ծորեն, գարի, եգիպտացորեն։ Լորի Բերդ համայնքի ագարակ գյուղում խմելու ջուրը մատակարարվում է 3 օրը 1 հաճախականությամբ և մի քանի ժամով։ Խնդիրը մեծ դժվարություններ է առաջացնում հատկապես կանանց համար, որոնք են ցախում գրեթե ամեն րոպե գործ են ունենում հենց ջրի հետ։ Լորի Բերդ համայնքի ղեկավարը վստահեցնում է 1.5 տարի անց ագարակում ու հարակից բնակավայրերում 24 ժամյա ջրամատակարարում կլինի։ Մեր լավ ջուրը դուք տանում եք, խմում ենք, մենք ջուր չունենք։ Կես կատակ, կես լուրջ ագարակցիներն ասում են, որ ագարակի ջուրը ամենօր Ալավերդի է հասնում, բայց իրենք զրկված են ամենօրյա ջրամատակարարումից։ Սիլվա Չատինյանը, որը Ալավերդի քաղաքից է ագարակ հարց եկել, ասում է, երիտասարդները գյուղում չեն մնում, հենց միայն նմանատիպ հարցերի ու խնդիրների պատճառով։ Օրինակ ես չեմ մեղադրում, որ ջահելները չեն մնում, ապրելու տեսակետից ինչ ապրեն։ Լորի Բերդ համայնքի ագարակ, ուռուդ, յաղդան և կողեզ բնակավայրերում խմելու ջուրը մատակարարվում է 3 օրը 1 գրաֆիկով, այն էլ մի քանի ժամով։ Ջրի բացակայությունը մեծ դժվարություններ է առաջացնում հատկապես կանանց համար, որոնք կենցաղում գրեթե ամեն րոպե ջրի հետ են գործ ունենում։ Պահում ենք 3 օրը մի անգամ ենք անում ու այդ կեղտոտ ջրերը խմում ենք, ամենակարևորը։ Ջուրը 3 օր պահես այդ ցիստերները,
տեղիցել է սաղ ջրատարները պայթացա, կոյուղը կեղտոտ ջրերը խառնվում է, մարդիկ այդ ջրերը խմում են, լրիվ տրաքացա, ջուր չունենք ամառվա շրջանում, ամենակարևոր դա ջուրն է, մաքրությունը։ Սա թերևս ագարակի առաջնային խնդիրն է։ Մարտուն Գրիգորյանի խոսքով ժամանակին գյուղը ապահովված է եղել խմելու ջրով։ Էնա 3 օր մեջ ջուրը տալիս էր մի 4 ժամով, այդ առաջ մի հասարի, հասարի։ Ու վերջ։ Որ ջուրը ծորնա դառնում գնեմ, մենք ջուր չենք ունենա։ Բայց այդտեղ միշտ պաստանի ջուր է եղել։ Ինչ է Հին սիստեմա, մի կեսախ ուղացուն տարվա սիստեմա։ Լորի բերդամայնքի ղեկավար Արայիկ Ներսիսյանը նախ ագարակ գյուղի բնակիչների պարտքի մասին է խոսում, հետո վստահեցնում, մոտ 1.5 տարի անց վերոնշյալ գյուղերում խմելու ջուրը կմատակարարվի 24 ժամյա գրաֆիկով։ Նույն ագարակ գյուղը 12 միլիոն պարտք ունեն կուտակած բնակիչների կողմից։ Ուրուտ ագարակ բնակավայրը ընդգրկված ակայել դավլիճի ճանապարհին, որ պետք է վերանորոգ, անօրինությամբ հիմնանորոգվի գյուղի և քնելու ջրի ցանցը, եկող շաբաթվանից շինարարի մրցույթ է կարվի, մոտավորապես ամառվա վերջին շինարարը էսպիսի աշխատել այդ գյուղերը։ Ագարակ և ուրուտ բնակավայրերի խմելու ջրի ներքին ցանցի և գոյուղատարի կառուցման ծրագրի արժեքը 650 միլիոն դրամ է։ Ծրագրի իրականացման արդյունքում կվերականգնվի նաև Կողես և Յաղդան բնակավայրերի ջրամատակարարումը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անգյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ Անտարամուտում շինարարական երուզեր է, խմելու ջրի ներքին ցանցն է նորոգվում, տուֆապատվում ճանապարհներ։ Հաջորդ տարի նախատեսվում է նաև հիմնանորոգել Վահագնի անտարամուտ 7 կիլոմետր խճապատ ճանապարհը։ Անտարամուտի խնդիրներին ծանոթացել է իմ գործընկեր Մերի Կոլոլյանը։ Մի փոքրել համբերություն ու խմելու ջուրը կհասնի անտարամուտ։ Գյուղի 120 տնտեսությունների ուղիղ կեսը ջուր չունի, օգտվում է աղբյուրներից։ Հիմա որտեղ մենք կայնած ենք, չեն օգտվում, գյուղը որ մտնում ենք առաջի թաղամասում, առաջի փողոցը, ուն է վյոլա ջուրը, այստեղ չկա, արդեն կլինի։ Անտարամուտցիների շատերն արդեն չեն էլ հիշում, թե քանի տարի ջուր չունեն։ Վայ, հազիջան, այդ հարցին չեմ կարող պատասխանել, քանի տարիա կամ ինչքան ժամանակ է։ 30 տարի ավել չենք ունեցել, էլ շուտ։ Էլ շուտ ոնի չենք ունեցել։ Հիմա նոր է տալ բարով խերով։ Երևի կունենանք ջուր։ Լրիվ ով բնակելի է, անբնակելի է, լրիվ տալիս են։ Նու Տոշկենտ դնեմ են, էլի որ արդեն մարդիկ սոր եթե այստեղ չեն, վաղը մյուս օրը կան ջուր ունենան, էլի։ Ծրագրի նախագծանախահաշվային աշխատանքները դեռ 2016-ին են մեկնարկել գերմանական կառավարության ֆինանսավորմամբ։ Ներքին ցանցը լրիվ փոխվում է, լրիվ մագիստրայից, Նովոսելցով մագիստրայից փոխված այնտեղ, հիմա գյուղի ներսում են փոխում, որ լրիվ նորմալ վիճակ լինի։ Արդեն 15 տարի է ջուր էի կրեմ, իսկ հիմա հույսով ենք, որ գոնե թե մի ամիս կլնի, թե 10 օր կլնի, ջուրը մեր դուրն է գալու։ Ջուրն ինչ է, ջուրը կյանք է, ջուրը կյանք է, ամենաառաջի հարստությունն է ջուրը, ինչ է տալիս ջուրը, սուր ջրի մա ու հողի մա են սաղ պատերազման, հողն ու ջուրը, ամենաթանկ բանը, հողն ու ջուրը, թուրքնը սորը չի մա կռիվանան, փողի ու ջրի մար։ Ընդհանուր առմամբ 6 կիլոմետր ջրային ցանց է կառուցելու շինարարական ընկերությունը, ծրագրի ավարտը նախատեսված է մինչև տարեվերջ։ Մեզ խանգարում անձրևներն է, խանգարում մեկ էլ ամբողջ գյուղը ոնց որ սալապատված է, կայլ ասել, քարա, մեր տեխնիկաները չի կարողանում աշխատի, հիմնականը մոլոտով եմ աշխատում, հազվագյուտ տեղ, որ փափուկ տարածք է գտնվում, հիմնականը մետ է դժվարություն, թե չէ նորմալ է ամեն ինչ, մեր խնդիրը այս քարային ծածկուտներն է, որը որ դժվար է քանդվում։ Թեժի տեխնիկաով էլ ենք ապահովված, բանվորական ուժով էլ ենք ապահովված։ Անտարամուտում մեկնարկել են նաև ճանապարհաշինական աշխատանքներ։ Սուբվենցիոն ծրագրով տուֆով սալարկման բարեկարգվում է առաջին փողոցի առաջին նրբանցքը։ 380 մետր այս փողոցը։ Մյուս տարի մյուս փողոցների վրա ենք խոսացել, որ եթե 66-ն ծրագիր կարողանանք վերել։ Մի քիչ ոտների տակը չորացավ, մակրվեց, դա ամենալավ բաներից մեկն է։ Ոչ թե վատ, вообще վատ է, դա ասելու չի։ Որ ամբողջ գյուղը լինի, вообще լավ է դելի։ Հա, եթե ծրագիրները լի սենց գյուղերի համար, ինչ վատ կլի, շատ լավ կլի։ Պրոստ որ
կենտրոնական ճանապարհն էլ լի ավելի լավ կլինի։ Խոսքը Վահագնի անտառամուտ 7 կիլոմետր խճապատ ճանապարհի մասին է։ Հույս կա, որ հաջորդ տարի կլուծվի նաև գլխավոր խնդիրը։ Համաշխարհային բանկը մա մեր գործը, Վահագնի անտառամուտ ճանապարհը այս տարի չեղա, մյուս տարի պետքա որ լինի։ Ճանապարից բացի էլի խնդիրներ կան, ասում ու թվարկում են։ Տրանսպորտ չունենք։ Փոշտը ինչա լույսի փողը մուծելու համար մենք հասնում ենք Վահագնի։ Ոչ ինչ են ասեմ, որ մեր գյուղը խանութ չկա, մերկու հատ գյուղերում դրած տներում խանութա, մեկ բանալն է, մեկ չիլնեմ։ Ես ցիլքարի աղջիկ եմ, մեկ էլ եմ ստեղ, շատ վատ, բա եթե ջուրն էլ չունենամ, չբանացնեմ, ինչով անեմ։ Ջուրը շուտով կլինի, ասում է Տիկին Կարինեն, որ այսուհետ նաև ջրի վարձ պետք է վճարի։ Ուրախ է, որ մշտական ջուր կունենան, բայց որ իրենց բնական աղբյուրների ջուրն ավելի համով է, կասկած չունի։ Մեր են ջուրն ավելի լավ էր, իմ ցանկը ավելի լավ էր աճեմ, քլոր չկար, ոչ մի բան, մեր կամպոտներն էլ էր համովը, նույն քլորը համա գալի։ Ով էր սենց բան տեսե, գյուղում շճոճիկ դնես, որ ջուր բանա, չէինք տեսե, էսը մի ինչ ասես տենում ենք։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր Անգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Տաշիրի Կատնարատ գյուղում անիշելի ժամանակների ցանրային տրանսպորտ չի գործում, անգամ համայնքների խոշորացումից և ճանապարհների բարեկարգումից հետո սայլը տեղի չշարժվեց։ Գյուղացիները քաղաք հասնելու համար 16 կիլոմետր ճանապարհ են անցնում թոշակ ստանալու, առևտուր անելու համար։ Փոքրիկ բնակավայրում ապրուստի միակ միջոցը անասնապահությունն է, դրանով պայմանավորված կաթներ շատ է, բայց գյուղացիները կաթի իրացման ցածր գնից են դժգոհում։ Տաքսիներին 10 օրից տես այդ դոշակը ստանաս, այդ խնդիրն է։ Եթե կատը ոնց որ պետքն է գները բարձրացնեն, ժողովուրդ կապրեն, իսկ գները իջեցնում են, ես սաղ մեր կերագրել եմ իմ անասուններին, որ ես հիմա ունկուտ ստանամ 150 դրամ, 140 դրամ տարե, այդ եղավ ապրել։ Եվ վերջում եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հուլիսի 18-ից 21-ը սպասվում է առանց ստեղումների եղանակ, հուլիսի 22-ից 3-ն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, Քամին արևելյան 2-ից 3 մետր վարկյան ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հուլիսի 19-ից 21-ն աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով, լորիոն գիշերը պետք է սպասել 4-ից 9 ցերեկը 24 Տավուշի մարզում գիշերը 8-ից 12, ցերեկը 23-ից 29 աստիճան տաքություն։ Հիշեցնեմ, որ կարող եք բաժանորդագրվել Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության YouTube-յան, Facebook-յան և Instagram-յան ալիքներին, Ալավերդու տեղական լուրերին առաջինը տեղեկացված լինելու համար։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա լրահոսը, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։